Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ։ Մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում։ Հայաստանում ժողովրդ թվարությունը նահանջում է Freedom House-ը հրապարակել է ազատությունն աշխարհում տարեկան զեկույցը թեմայով։ Մեր բանախոսներն են Աշոտ Մելիքյանը, խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ, եւ Նինա Կարապետյանցը, Հելսինկյան ասոցիացիայի իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես Հանրային շրջանում բավական քննարկվեց Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպության հրապարակած զեկույցը ազատությունն աշխարհում։ Հայաստանը նահանջել է մեկ հորիզոնականով և փաստորեն 54 միավորով շարունակում է մնալ մասամբ ազատ երկրների շարքում։ Տիկին Կարապետյանց, կարծեք թե շեղումը ընդամենը մեկ հորիզոնականով է, ձեր գնահատականը խնդրեմ, սա արդյոք էական փոփոխություն է ենթադրում, և եթե այո, ապա ինչով է պայմանավորված այս փոփոխությունը, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ նահանջը ավելի մեծ կգնահատվեր, եթե չլինեին արտաքին գեղեցիկ փաթեթավորված առանձին գործողություններ, որոնք հիմք են տալի ենթադրելու, որ ինչ որ գործընթացներ առայժմ կարող են ակնկալիքներ ստեղծել, հա, օրինակ, հա, կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում ստեղծվել են բազմաթիվ կառույցներ, նորաստեղծ կառույցներ, որոնք իրենց էությամբ հենց այդ անցումային արդարադատության տրամաբանության մեջ են, բայց փաստացի այնտեղ մեծ մասամբ գտնվում են մարդիկ, պաշտոնյաներ, քնիչներ, դատախազներ, դատավորներ, որոնք, նու, մեղմ ասած վիճելի են իրենց այնտեղ լինելը համակարգում առհասարակ հակակորուպցիան և հատկապես հակակորուպցիան այդ համակարգում լինելը։ Այնպես որ եթե վերցրել են միայն արտաքին գեղեցիկ փաթեթավորումները, ապա այո, մենք ունենք որոշակի, կարելի ասել, որ մենք ունենք որոշակի առաջընթաց։ Թե ինչ պարունակություն ունի այդ առաջընթացը, մենք կտեսնենք ոչ մոտակա ժամանակներում, կարծում եմ, երբ որ սկսեն աշխատել ու սկսենք ակնկալել այդ պրոդուկտներ ստանալ, որտեղ չեն կարող երկար ձգել, լավ, քանի տարի պիտի ասեն, որ սպասեք, թողեք թող աշխատեն այդ կարքախոս, ինչքան կարող են ձգել այդ համակարգի հետ կապված, թողում ենք աշխատում են։ Մոտակա ժամանակ մենք ստիպված ենք նելու հարցնել, իսկ ինչ արդյունքներ կան, իսկ արդյունքներ առայժմ չկան։ Շնորհակալ եմ, պարոն Մելքյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծ հաշվով իհարկե այս տեղաշարժը մեկ միավորով կարծում եմ ոչ առաջընթացի մասին կարող է խոսել, ոչ էլ հետընթացի, որովհետև սովորաբար այդպիսի սանդղակներ կառուցելիս մեկ-երկու միավորը շատ էսպես էական չի լինում, բայց անկեղծ ասած ես, եթե անդրադառնանք խոսքի ազատության ոլորտին, շատ ավելի խիստ կգնահատեի և կարծում եմ, որ դա հիմքերը կան։ Ճիշտ է, դրական կողմերը, եթե ասենք անցած տարվա արձանագրենք, ըստ մեր մոնիտորինգի տվյալների և հրապարակված զեկույցի, ասենք ֆիզիկական բռնությունների թիվը պակասել է մի քիչ, ճնշումների թիվը պակասել է, դատական գործերի թիվը 3 անգամ է պակասել, բայց մենք ահռելի աճ ունենք տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքի խախտումների։ Եվ մենք ունենք շատ ռեգրեսիվ գործընթաց նոր օրենսդրական նախաձեռնությունների, որոնք որ ուղղված են տեղեկատվության ազատության սահմանափակմանը։ Եվ այս առումով, իհարկե, ես պետք է հիշատակեմ նախ եւ առաջ մարտի 1-ին ընդունած այդ տխրարճակ փաթեթը պետական գաղտնիքի մասին և ամբողջ այդ փաթեթը, որտեղ նաև տեղեկատվության ազատության մասին օրենքում ընդամենը կարծես թե 5 բառ են ավելացրել, բայց պետական մարմիններին հնարավորություն են տալիս մերժելու հայցվող տեղեկությունները այն հիմքով, որ դա կարող է սահմանափակ տարածման ծառայողական տեղեկություն լինի։ Իսկ դրա տակ ինչ ասես կարող են, եթե պետական մարմինում է այդ տեղեկությունը, ուրեմն դա ծառայողական է, եթե ծառայողական է, ուրեմն կարող են շատ հարցողական ցարքել սահմանափակ տարածման։ Ինձ կարող են հակադարձել, ասել, բա գիտեք, պետական գաղտնիքի մասին օրենքում այդ սահմանումը կա և, այսպես ասած, սահմանները նշված են, ամենևին շատ ընդհանուր սահմանում է, և ես պնդում եմ, որ դրանով ստեղծվել են լրացուցիչ հիմքեր հայցվող տեղեկությունները չտալու համար։ Դրա մյուս շարունակությունը շրջանառության մեջ է գտնվում էկոլոգիական տեղեկատվության մասին օրենքի նախագիծը, որը որ կարծես թե շատ էսպես լավ մատուցվում է այն առումով, որ այս ոլորտին հատուկ ուշադրություն ենք դարձնում և էսպես առանձնացված մի օրենք ենք ընդունում, բայց երբ որ սահմանափակումները տեսնում ես,
սահմանափակումները շատ ավելին են, քան տեղեկատվության ազատության մասին օրենքն է ասում, որ այս ոլորտում նա է հիմնականը, եւ ոչ մնացած ոլորտային տեղեկատվության մասին օրենքները. Ես կարող եմ գայակոչել նաեւ ռազմական ռեժիմի մասին օրինակիցը, որտեղ նույնպես շատ անհիմն սահմանափակումներ են նախատեսում, ոնց որ թե այս վերջերս դա այդպես ակտիվ չի քննարկվում, բայց դա նույնպես կասկածելի է, քննարկման փուլը այսպես շրջանառության մեջ չէր դրվել, բայց ՀԿ-ների հետ քննարկում էին, մենք մեր դիրքորոշումը հայտնեցինք, ասացինք, որ այդ սահմանափակումները նաև տեխնիկապես անիրականանալի են, բայց դուք վերցնում եք եւ ընդհանուր պետությունը իր վրա, ուրեմն, իրեն իրավունք է վերապահում վերցնել եւ ռուբիլիկով անջատել ինտերնետը։ Եվ փոխանակ ինտերնետը օգտագործվի որպես տեղեկատվական պատերազմի գործիք, եւ եթե բավականաչափ հմտություններ եւ ներուժ պետությունը ունի, ինքը ավելի շատ դա օգտագործում է որպես ինֆորմացիոն պատերազմի գործիք։ Իսկ մեզանում տեսնում են, որ չեն կարողանում օգտագործել 100 պատշաճի, որոշում են սահմանափակել նաեւ տեխնիկապես, ու դա շատ վտանգավոր միտում է, քանի որ մենք 44 օրվա պատերազմի ժամանակ տեսանք, թե այն վակումը, որ առաջանում է տեղեկատվական դաշտում, ինչպես է լցվում պետության կողմից, շատ վատ է լցվում, եւ այն պետական ապատեղեկատվությունը հանգեցրեցնան, որ 44 օրվա պատերազմից հետո ամբողջ հասարակությունը շոկի մեջ էր, այ հենց այդ ապատեղեկատվության, նաև ապատեղեկատվության պատճառով։ Պարոն Մելիքյան, այդ ամենը, օրենսդրական սահմանափակումները, հա, բազմաթիվ նախաձեռնությունների, ամեն մի մասն է օգտագործ, բայց որոշներն էլ կյանքի են կոչվել։ Այո, դրանք արտացոլվել են Freedom House զեկույցում, ինչպես է զեկույցը անդրադառնում։ Անկեղծ ասած, միացրածա, հա, անկեղծ ասած, այնտեղ բավականին այսպես ընդհանրական գնահատականներ են, ես փաստորեն իմ կամ մեր կազմակերպության գնահատականները ներկայացրեցի ըստ այն կլասիֆիկացիայի, թե ինչպես ենք մենք գնահատում խոսքի ազատությունը, այսինքն դա ֆիզիկական բռնություններն են, տարատեսակ այլ ճնշումների դրսևորումներն են եւ տեղեկությունների ստանալու եւ տարածելու իրավունքի խախտումները։ Իրենք ունեն առանցի զեկույց դվիրված մամուլին, սովորաբար նաեւ այդպիսին են անում, այնտեղ ավելի մանրամասն է։ Այստեղ ընդհանուր է, բայց ես պետք է մյուս կողմից էլ մի կարևոր մանրունքի ճակատավոր վրա ուշադրություն դարձնեմ, որ այնտեղ իրենք հարկ են համարել անդրադառնալ վարչապետի մամուլի ասուլիսներին, ընդ որում ոչ դրական, այլ բացասական առումով, մենք հիշում ենք, որ անցած տարի վարչապետը մամուլի ասուլիսները անցկացնում էր կամ առցանց ռեժիմով, առցանց էին ուղարկվում այդ հարցերը, կամ հանրային հեռուստաընկերության տխտակցի ձևակերպած հարցերով, որը հավաքում էր, տեսակավորում էր, եւ դժգոհություններ կային, որ այնտեղ խմբագրվում են հարցերը, որոշ հարցեր չեն հնչեցվում եւ այլն։ Եվ դրա վրա Freedom House-ը ուշադրություն է դարձրել, ու անկեղծ ասած, մենք էլ բազմիցս, երբ առիթ էր լինում մեր բացասական վերաբերմունքը եւ քննադատությունը հնչեցնում էինք, ու փառք Աստծո, որ այս առումով կարծես թե տեղաշարժ կա, եւ վարչապետը հենց երեկել բավականին երկար ասուլիս տվեց ու ավարտեց այն պահին, երբ որ հարցերը կարծես թե արդեն սպառվել էին։ Տիկին Կարապետյանց, զեկույցում ես ներողություն եմ խնդրում, մի փոքր բան ավելացնեմ, հա, այդ պատերազմին լրատվականս դաշտում, այսինքն բան դաշտում, ոնց ակոչում, ինտերնետ դաշտում պատերազմին շատ լավ իրանք մասնակցում են, բայց ոչ արտաքին ուժերի դեմ, ներքին լսարանի դեմ իրենք շատ լավ աշխատում են եւ ունեն ահռելի, ես պնդում եմ, որ իրենք ունեն ահռելի թվով բաներ, հա, fake, այսպես
account-ներ, որոնք որ մի աննկարագրելի ձևով, ֆանտաստիկ ձևով ու ծավալով հարցակումներ են իրականացնում բոլոր այն դեպքերում, երբ որ հանկարծ համարձակումը ինչ-որ մեկը բաներ, այլ բնույթի տեսակետներ հայտնել ու դա փորձում են նաև զաբանից անել, փակել տալ պրոֆիլները, սահմանափակում մտցնել Facebook-յան մասնավորապես Facebook-ի պրոֆիլների սահմանափակումներ, դա փայլուն անում են, փայլուն, բայց ըստեյության իրենք պայքարում են ներքին, այսպես ասած, իրենց կարծիքը չկիսող մարդկանց հետ, այ արտաքին վտանգների հետ կապված, ես կարծում եմ, ես եմ համաձայն, որ բացարձակ չի օգտագործում, որովհետև ինտերնետը այն հարթակն է, որտեղ մենք մեծագույն հնարավորություններ ունենք, բազմաթիվ մեր խնդիրներ բարձրաձայնելու, սկսած Արցախի խնդրից, վերջացրած այլ բազմաթիվ խնդիրները, որոնք կարող ենք ճիշտ ներկայացնել, որոնք կարող ենք գեղեցիկ ներկայացնել, առանց խնդիրների մեր ուզած ծավալով, չափով, բովանդակությամբ տեսքով ներկայացնել, բայց դա ցավոք սրտի չի արվում որևէ կերպ։ Դա միտումնավոր է ըստ ձեզ։ Համենայն դեպս այլախոհներին չտեսնել, չլսելու, իրենց սիրելի թիմին քննադատող մարդկանց այսպես ասպարեզից հանելու, երկարատև բանի մեջ գցելու, հա, պրոֆիլները փակելու հետ կապված, իհարկե միտումնավոր է, բայց պատահական տենց կազմակերպված չեն գնում ինչ-որ մի ուղղությամբ հարցակման։ Իմիջայլոց շատ հետաքրքիր դեպք է տեղունեցել, նաև ես լսեցի այսօր առավոտն եմ կարդացել, առավոտ թերթի, նաև YouTube-ի անալիքն է կոտրվել և նյութերը սկսում են վերանալ ու ինչ-որ խնդիր է առաջացել, շատ հետաքրքիր կլինի արձագանքը, ինչ արդյոք ինչ-որ հետաքնություն կլինի, ինչ-որ հետաքրքրություն կլինի, ինչ-որ արձագանք կլինի, և ես մեծ կասկածներ ունեմ, որ այդ թվում նաև որպես այլախոհ բան ալիք չեմ բացառում, որ նաև կարող է այդպիսի մի հարցակման բան հետևանք լինի, որտեղ առավոտը տենց միջազգային եսիմ ինչ հարթակներում ելույթ ունեցող եսիմ ներքին խնդիրները բարձրաձայնող, գուցե շատ հարցերում ես այդ համաձայն չեմ, բայց ներքին խնդիրները բարձրաձայնող ալիքներից մեկն ա եղել, այլ տեսակետներ հեռարձակող բաներից մեկն ա եղել, հետևաբար ում էր ձեռն դու ամենակարևոր հարցը, հա, ասում ակամո հետը բլը վգտնա, դե հիմա ասում սպասենք տեսնենք ինչ կբացահայտվի։ Իթե պարոն Մելիքյան, եթե առավոտի YouTube-յան ալիքի հետ կապված կան, անկեղծ ասած ես այս պարագայում չեմ շտապում մեկնաբանություններ անել այն պատճառով, որ հայտնի չի դեռ, թե դա ինչ հակերային հարցակում է եղել, դա ներքին հարցակում է եղել, որը որ բացառելի չի, թե դրսից է եղել, մենք գիտենք, որ բազմաթիվ խմբեր են, ադրբեջանական, թուրքական, ուկրաինական, նաև լսում գիտեինք մի անգամ բելարուսական խումբ է հարցակում կատարել տարբեր մեր կայքերի վրա, և սա այն հարցն է, որ արժի սպասել մինչև այդ տեխնիկական անձնակազմը հրապարակի կամ չհրապարակի, դու գիտեք, որ առհասարակ այդ հակերային հարցակման հետևանքները շատ ժամանակ չեն բարձրաձայնվում երկու պատճառով, առաջինը, որպեսզի շատ չուրախացնեն այդ հակերներին, որոնք որ ուրախանում են իրենց հաջողությամբ, և երկրորդը, այդ տուժածը էլ ավելի չտուժի, իր լսարանը չպակասի, բան այսպես հետո դա էլ հեղինակության հարցը, այդ ինչ կայք եք պահում կամ ինչ ալիք եք պահում, կան պաշտպան, որ այսպիսի մոտեցումներ կան, ճիշտ է, կարող է վիճելի լինեն որոշ դեպքերում, բայց այսպիսի մոտեցումներ կան, դրա համար ես սովորաբար սպասում եմ և տեխնիկական այդ եզրակացությունը, եթե հարկ է լինում հրապարակելու և հրապարակում են, այդ ժամանակ ես մեկնաբանում, իհարկե շատ մտահոգիչ է, որովհետև այո, առավոտը մեր հեղինակավոր լրատվամիջոցներից մեկն է։ Այո, նախնական որոշակի միտումներ էին նկատում, քանի որ անոնս էր տարածվել, ինչպես են պատերազմի ժամանակ հեղափոխականները հարստացել։ Անցում կատարենք դատական ոլորտին, Տիկին Կարապետյան, զեկույցում դատարանները նշվում է, որ բախվում են համակարգային քաղաքական ազդեցության, դատական ինստիտուտները խարխլված են կոռուպցիայի պատճառով, հաղորդվում է, դատավորները ճնշում են գործադրում դատախազների հետ, մեղադրյալներին դատապարտելու համար արդարացման մակարդակը չափազանց ցածր է։ Միևնույն ժամանակ, 3 ասուլիսի ժամանակ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով դատական համակարգին, նշեց, որ կատարելության չենք հասնում, բայց մենք գնում ենք այդ ճանապարով, անդրադարձ կատարեց նաև դատավորների աշխատավարձին, որ կառավարությունը ինչ կարող անել, բարձրացնում է դատավորների աշխատավարձը։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։
Ես հասկանում եմ, որ գուցե շատ կարևոր հարցադրությունը հատկապես չգիտեմ ԿՊԱ-ների համար, դատական համակարգում, իսկապես դա շատ կարևոր հարց է, բայց դա միակ խնդիրը չի, և դա բացառապես լուծման, այն հարցը չի, որը լուծման բերելու։ Մենք ունենք շատ լուրջ խնդիր դատական համակարգը բարեփոխելու, բայց ցավալիորեն մենք գնացինք լրիվ ուրիշ ճանապարհով։ Մենք գնացինք այն ճանապարհով, որտեղ որ նույն կադրերը, նույն գաղափարախոսությունը, նույն մոտեցումը մնաց ցավալիորեն համակարգում եւ մնացել է մինչեւ այսօր։ Ինչքան էլ փորձեն մեզ համոզել, բոլոր են իրադարձությունները, որոնք տեղի ունեն դատարանի շուրջ, դատական համակարգի հետ կապված, ոչ մի լավ բան չեն հուշում։ Իմ գործընկերներից մեկը շատ լավ ասաց, եթե նախկինում մենք գիտենք, որ դատական համակարգի առհասարակ արդարադատության համակարգի վիճակը կայուն ծանր է, բայց գոնե գիտենք, որ կայունը վատ իմաստով կայուն է, հիմա ուղղակի քաոսային է։ Հիմա հասկանալ, թե ինչ է կատարվում, դա ուղղակի հնարավոր չի։ Շատերը ուրախանում են, ասում են, ես այսօր տեսակետ եմ լսել, որ այն տարաձայնությունները կամ քաղաքական նախապատվությունները, որոնք ունեն տարբեր դատավորներ, իրար որոշումներ չեղարկում են, հա, ինչ-որ այսպիսի խաղերի մեջ են մտնում, և դա հնարավորություն է տալիս, որ դու ինչ-որ արդյունքի հասնես, դա ամենավատ բանն է։ Արդարադատությունը պիտի լինի ամենակայուն, ամենականխատեսելի, ելակետային, որոշակի ելակետային տվյալների պայմաններում ամենականխատեսելի ինստիտուտը պիտի լիներ։ Մենք ունենք դատական համակարգում մինչև հիմա մարդիկ, նորից պիտի վերադառնա, մենք անդադ վարչապետը խոսում է ինստիտուտների մասին, բայց ինստիտուտը կազմված է մարդկանցից, և մենք միջև այսօր ունենք մարդիկ, ովքեր այդ համակարգում չպիտի լինեին, առհասարակ 18 թվականից հետո պիտի չլինեին, բայց իրանք ոչ միայն շարունակում են պաշտոնավարել, այլ նաև բարեփոխված բարձրագույն դատական խորհուրդը շարունակում է մեծ թվով կողմ քվեարկություններով տարբեր պաշտոնների նշանակել այդ դատավորներին։ Սա ամենաողբերգական մասն է, որովհետև մարդիկ շատ անգամ չեն տեսնում, չեն պատկերացնում, որտեղ է այդ վտանգը դատական համակարգը չբարեփոխելու մեջ, կամ առհասարակ արդարադատության համակարգը չբարեփոխելու մեջ։ Վտանգը նրանումն է, որ որևէ հնարավորություն, որևէ շանս քո իրանքը վերականգնելու խախտման պարագայում կամ որոշակի խախտումներ կանխելու իմաստով ներառյալ կոռուպցիան, ներառյալ, չգիտեմ, բանակում սպանությունների գործերը, գործերի բացահայտման, չգիտեմ, ինչ որ կոռուպցիոն ռիսկերի, այդ թվում նաև գործող իշխանությունների կոռուպցիոն ռիսկերը կանխելու, հետագայում նաև քրական պատասխանության ենթարկելու հարցերը օդից կախված են մնում։ Իսկ դա մեր առօրյա կյանքն է, մեր բոլորի առօրյա կյանքն է։ Հետևաբար ես պնդում եմ, որ դատական համակարգում որևէ բարեփոխ չի եղել, որ հիմա շատ ավելի քաոսային իրավիճակ ատիրում, անկանխատեսելի վիճակ, և սա ոչ մի լավ բանի չի բերելու։ Իսկ մենք պիտի ունենանք, թե չէ, նորմալ դատական համակարգ, իհարկե պիտի ունենանք, և մենք ունենալու ենք։ Դուք վշտապես նշում եք, որ անցումային արդարադատության այդ ժամկետների առումով բաց ենք թողել։ Այս պարագայում, երբ տենդենսն էլ այսպես է, հա, ինչ լուծումներ եք տեսնում։ Մենք ինչ-որ էտապում միևնույն է ստիպված ենք լինելու մեծ ջանքերով ու շատ մեծ, այսպես ասած, հակադրվելով այդ թվում նաև տարբեր միջազգային կառույցների, ում համար անմիջապես 18 թվականից հետո շատ հասկանալի կներ անցումային արդարդացությունը իրա այդ չոր գործի հակազմում, շատ ավելի ընկալելի կներ, ու մենք կարող ենք բացատրել, ինչու ենք մենք այս ճանապարհով գնում, քան 4-5 տարի հետո։ Բայց անգամ 7-8-10 տարի հետո այն պայմաններում, այն համակարգի արկայության պայմաններում, որը մենք ունենք այսօր, այն ոչ արդարադատության համակարգի, ճիշտ խոսքը չի գնում, մենակ դատարանների մասին, անդադ վարչապետը ու թիմը խոսում են հենց դատարանների մասին, բայց խոսքը գնում է նաև դատախազության մասին, որովհետև շատ գործեր դատարան են հասնում արդեն փաթեթավորված, կեղծված, ապացույցները ոչնչացված, չգիտեմ, բոլոր հնարավորությունները փակված, փաթեթավորված տալիս են դատավորին, դատավորը շատ դեպքերում ուրիշ հնարավորություն չունի, բացի անտրամաբանական որոշում կայացնելուց։ Դրա համար ավելի հետ գալով մենք պիտի արդարադատության ոլորտի բոլոր համակարգերը բարեփոխենք, այդ թվում նաև քնչական մարմինները, այդ թվում նաև դատախազությունը, ներառյալ գլխավոր դատախազությունը, դատարանները ու մնացած բոլոր համակարգերը, որոնք առնչվում են այսպես թե այնպես, ոստիկանությունը վերջապես բերենք, ձևական գեղեցիկ փաթեթավորված բարեփոխման անվանտակ ներկայացվող բանի համակարգից բերենք, վերադարձնենք նորմալ համակարգ։ Շատ լավ, պարոն Մելիքյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ ֆիզիկական բռնությունները կարծեք թե համեմատաբար նվազել են։ Այդուհանդերձ, եթե նախկին գործերին անդրադառնանք, դրանք կարծեք թե որևէ տեղաշարժ դրանցում չկա։ Երեք ասուլիսի ընթացքում անդրադարձ եղավ նաև այդ գործերին։ Վարչապետ Փաշինյանը նշեց, որ հետաքրքրվել է ու խնդրել ինտենսիվ լինեն, որտեղ արդյունքի հնարավորություն կա, կհասնեն։ Խնդրեմ։ Արդյոք իսկապես այդ արդյունքի հասնելու հնարավորությունը բացակայում է։ Ես կարծեմ,
Arit am înțeles mai avans studia masel, vor xoski azațuțean, iev dragul meu îl arată în jos te iau un credi pășpanuțean arumov, la fișcanuțean chica. Să im iez dragăsuțiune, artem het xort, het hega puhagașul jamitzi. Iev tepet parlamentul bazmativ nașkin dragul meu în stat, aia nu am înainif, drag cartes muratcelen, iev dragul meu canancele. Եվ մի քիչ իհարկե տարօրինակ էր, թե ինչպես վարչապետը արձագանքեց ասպանչի լրագրողի ձեռքից հեռախոսը խլելու համար քրեական պատասխանատվություն է, նախատեսում կրկնեմ, այո, նախատեսում է, գոյություն է 164-րդ հոդված քրեական օրենսգրքի և այնտեղ պետական պաշտոնյայի կողմից լրագրողի իրավունքը մասնագիտական գործնեությունը խոչընդոտել է նույնպես պատասխանատվություն է ենթարկում, բայց հատուկենտ դեպքերում է լինում, որ ինչ-որ արձագանք է լինում, գործը հասնում է դատարան և այլն, բայց այստեղ էլ ճիշտ ասած Տիկին Կարապետյանցը, որ նոր հիշատակում էր այդ քաոսային իրավիճակը, եթե դա լիներ այսպես անցումային արդարադատության քաոսային վիճակ, դեռ ոչինչ, բայց մենք տեսնում ենք քաոսը քաոսի համար, այդ քաոսը կա և երբ ինչ-որ գործ գնում է դատարան, որևէ երաշխիք չկա, որ օրենքի գերակայությամբ այդ հարցը կլուծվի, դատական համակարգը, դատավորները անձինք, նույնպես այսպես քաղաքական տարբեր ճամբարների անդամներ, կողմնակիցներ կամ անդամ դե չեմ ասում հենց այդ քաղաքական ուրեմն կուսակցության անդամ, բայց համակիրը, սերտ համագործակցում է, այո, ընկերությունը, շրջապատը, քավոր սանիկությունը և այլն, կամ պարտավորվածություն է, որովհետև այդ նախագահն է իրեն նշանակել ժամանակին դատավոր, ես մինչև հիմա նավահելում է և այլն, և այստեղ մինչև օրենքի գերակայությունը այսպես իսկապես գերակա չդառնա, չի ստացվի մեզ մոտ ոչ մի արդարադատություն և լրագրողները ընդամենը դուժած մի խումբն է հասարակության, հասարակության այլ խմբեր նույնպես չեն կաղանում իրենք ծիրանքները բավականաչապ պաշպանել այսպիսի դատական համակարգի պարագայում և ինձ համար ուղակի անհասկանալի է, թե ինչպես հեղափոխություն կատարած ուժը կարող էր թույլ տալ, որպեսզի Հայաստանում այս դատական համակարգը մնար, ես տեսնում եմ փորձերը, բարեփոխումներ եւ այլ փոփոխություններ եմ նկատում, բայց ես չգիտեմ դա բարեփոխում կլինի թե չէ, այո, փոփոխություններ, նոր ինստիտուտներ եւ այլն եւ այլն, ու այդ ինստիտուտում գնում են այնպիսի մարդիկ, որոնք որ տասնամյակներով իրենց վարկաբեկել են, որոնք որ դատական գործեր են քննել և այնպիսի վճիրներ ու որոշումներ են կայացրել, որոնք որ եվրոպական դատարանում ջարդ ու փշու են եղել և գոնե այդ տիպի մարդկանցից կարելի էր, չէ, հրաժարվել, բայց շատ այսպես տարօրինակ հիմնավորում է բերվում, որ մենք ամեն ինչ այսպես օրենքի հիմքով ենք փորձում անել, ոչ մեկի իրավունքը որ չխախտենք եւ այլն եւ այլն, բայց Տիկին Կարապետյանցը ճիշտ է ասում, այն ժամանակ, այն թեժ ժամանակ հազար ու մի բան կար փոխելու, որոնք որ չփոխվեցին եւ դրա պտուղները մենք մինչեւ հիմա քաղում ենք։ Ես խնդրեմ էլ, եթե թույլ տաք ավելացնեմ, տեսեք, երբ որ մենք ասում ենք հանցավոր ռեժիմ, դա միայն մի մարդ չի, ով նստած եղել պետության ղեկին, դա իր այդ նեղ ուսկի կրուգը, այսպես ասած, իրանք չեն, դա ամբողջ համակարգեր են գործել և այդ համակարգերը նաև ամրապնդվել են օրենքներով, օրենսդրական դաշտով, որը իրենց այսպես մաքսիմում ապահովագրել է, հիմա երբ որ դու ուզում ես հանցավոր ռեժիմի տրամաբանության մեջ իրանց ստեղծած համակարգի, գործուն համակարգի, բայց իրանք շատ կազմակերպված են, շատ, որովհետև իրանք հստակ ունեն դերերի դերաբաշխում, իրանք ունեն զինվոր, որը փողոցում կարող է, առաջ փողոցում են բազիզներում ծեծում մարդկանց, հիմա ինտերնետում բան են անում, բլոգում են կամ հավիանքով ինչ-որ տենց ճնշումներ են փորձում գործադրել, ունեն ֆինանսավորման աղբյուրներ իդեմս տարբեր հարուստ մարդկանց, երբ որ դու այս ամբողջ ունային օրենսդրական դաշտ, որ իրենց ապահովում էր ինչ-որ իմաստով,
Հիմա դու ես այս տրամաբանության մեջ փորձում ես իրանց օրենքներով, իրանց սահմանադրությամբ, իրանց այդ ամբողջ բանով ստեղծած համակարգով իրանց դեմ պայքարել, դա անդրամաբանական է։ Այսպես եւ նման եւ ապրոս, արդյոք այդպեսի ցանկություն ա եղել, որովհետեւ այդ գիտեք կարելի է ինչ որ դետալներ չպատկերացնել, ինչ որ նրբություններ չընկալել, բայց մեծ իմաստով չպատկերացնել, որ լինելու է դիմադրություն եւ մեծ դիմադրություն, որտեւ ամենամեծ գործիքներից մեկը եղել է դատական համակարգը։ Հանցավոր ռեժիմի ամենամեծ գործիքակազմը եղել է դատախազությունը, քնչական մարմինները, ազգային ապահովության ծառայությունը, դատարանը, ոստիկանությունը։ Հիմա չպատկերացնել, որ լինելու է դիմադրություն, որովհետեւ իրենք ապրել են բնականաբար ոչ իրենց աշխատավարձները, որտեւ նայում ես թե ինչ տներ են ունեցել ու ինչ մեքենաներ են քշել դատավորները կամ տարբեր մարդիկ, հասկանում ես, որ դա իրանց այսպես բնական եկամուտով չի եղել։ Մյուս խնդիրն է իրանց այդ դատավորների այդ քնիչների վրա մեծ կամպրոմատներ կան, ժողովուրդ ջան, երբ որ իրանց զանգել են, հանձնարարել են ինչ-որ մի բան ապորինի անել, դա այսօր իրանց դեմ չեն կարողանալ, դատավորը կյանքում չի ապացուցի, որ իրանց զանգել են, ասենք ինչ-որ մի տեղից, ասել են, այսինչ որոշում, այս սենց կկայացնես, ինքը դա չի կարողանալ ապացուցի, բայց փաստացի ինքը կայացրել է ապորինի որոշում, ու սա նշանակում է, որ իրա վրա այսպես կամպրոմատի նման բան կա, հա, որ պահին որ փորձեց դիմադրություն ցույց տալ, ինչ որ խնդիր առաջացնել, ասես գեղեցիկ բերելուն այդ կամպրոմատները շան, այ դրա համար էլ մեզ պետք ներողություն, դրա համար էլ մեզ պետք այդ չարաբաստիկ վեյթինգը, այդ չարաբաստիկ լուստրացիան, որպեսզի մենք դատական համակարգում չունենանք այն մարդկանց, ովքեր որ կամպրոմատներով կառավարել են, առավել եւս չունենանք այնպիսի մարդկանց, ով իրա Twitter-ի, թե որտեղ, չգիտեմ, Insta, Twitter-ի բանում կունենա պրոֆիլ Պուտինի նկարով, հասկանում եք, մենք չենք կարող այդպեսի մարդկանց ունենալ դատական համակարգում, դա անտրամաբանական ու անբարոյական է, բազմապատիկ անբարոյական է ու անտրամաբանական, երբ որ այդ տիպի մարդկանց համար քվեարկում է այս իշխանությունների իբր բարեփոխված բարձրագույն դատական խորհուրդը, հասկանում եք։ Հիմա հարց Տիկին Կարապետյանց, ինչով է ձեր ընտուն նման դատական համակարգը իշխանություններին։ Իրականում ես նորից կպնդեմ, որ ամբողջ ծավալով այնպես ինչպես որ հանցավոր նախորդ ռեժիմների ժամանակ են ունեցել ազդեցություն դատական համակարգի վրա, այսինքն մի զանգով 1000 հարց են լուծել, իրենց բոլոր հարցերը լուծել են, անցանկալի մարդկանց վերաբերյալ քրեական գործերը հասցրել են տրամաբանական ավարտի, մարդկանց ապորինի հետապնդել են, դատապարտել, չեմ ասի որ այդ ծավալի ունեն ազդեցություն, բայց նաև ազդեցություն որոշակի ունեն, իհարկե ունեն, որովհետև երբ որ դու ունես դատավորներ, որոնք որ այնպիսի անցյալ ունեն, որի համար կարելի է եւ ինչու ոչ պետք է նաեւ քրեական պատասխանության մարդկանց, որովհետև մենք բան ունենք, հոդված ունենք, ակնհայտ անարդար դատական ակտ կայացնելու հետ կապված դատավորը պիտի քրեական պատասխանության ենթարկվի, քննիչը պիտի հետապնդումների բանը, գործը վարող դատախազները, հարց տվեք մարտի 1-ով այսքան արդարացում եղավ վճռաբեկ դատարանով, հա, մարտի 1-ի մասնակիցների վերաբերյալ ապորինի որոշումների հետ կապված, երբ որ եվրոպական դատարանից եկան որոշումները, գլխավոր դատախազությունը մտավ բան վճռաբեկ դատարան ու մարդկանց արդարացրեցին, հարց տվեք, քանի դատախազ այդ ապորինի հետապնդումները մեղադրանքը դատարանում պաշտպանելու համար պատասխանության ենթարկվել, քանի դատավոր է այդ պատասխանության ենթարկվել, քանի քնիչ է այդ ապորինի գործերը բանանող, հա, սարկող, կեղծող քնիչներից է պատասխանության ենթարկվել, 0, 0, հասկանում եք, այն դեպքում երբ որ մենք ձեռքի տակ ունենք բանը եվրոպական դատարանի որոշումներ, եթե հիշում եք, ես ներողություն եմ խնդրում, ասում եմ այս դատարանի մասին ինձ չի կարելի երևի հարցնել, եթե հիշում եք, նաև օրենքի մեջ փոփոխություն մտցրեցին, երբ եվրոպական դատարանի որոշումների հիման վրա կարող էին նաև կարգապահական վարույթներ սկսել, բայց հետո էլ ասեցին, որ չէ, գիտեք, այն դեպքերում կարանք անենք, երբ որ չուտ լինի մարդու դատավորի անուն, ազգանունը մեջը գրած է, այդպիսի դատավոր մենք ունեցել ենք 1-2 հատ, դրանից ավել չենք ունեցել, այսինքն գեղեցիկ փաթեթավորումը, որ ներկայացվում է իբր բարեփոխման, թե միջազգային հանրությանը, թե ներքին լսարանին, հատկապես ներքին լսարանին, կերակրվում է անդադ այդ իդեան, որ մենք այս օրենքը ընդունեցինք, այս կառույցը ստեղծեցինք, այս իրականացեցինք, տեսեք մի քանի հազար գործ հակակոռուպցիոնում քրեական գործերը հարուցված, պատերազմի հետ կապված մի քանի հազար քրեական գործը բան արած, հա, սկսված, բայց արդյունքում չկա այդ պատասխանատվությունը, հասկանու՞մ եք, զրոյական է դաշտը։ Պարոն Մելիքյան, քաղաքացիական հասարակության դերը այս պահին ինչպես կգնահատեք, արդյոք քաղաքացիական հասարակությունը կարողանում է ազդեցություն որոշակի թեկուս ունենալ իշխանության գործողությունների որոշումների վրա, նաև եթե մասնավորեցնենք այս լրագրողական կազմակերպությունները, տարբեր օրենսդրական նախաձեռնություններ, դուք ձեր խոսքում նշեցիք, որքանով է այդ ազդեցությունը, որքանով են կենսունակ այս պահին այդ համագործակցության առումով։
Նախ պետք է հաշվի առնել, որ քաղաքացիական հասարակությունն էլ հետհեղափոխական շրջանում խիստ բևեռացված է եւ պարակտված։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Դա պայմանավորված է տարբեր հայացքներով, տարբեր քաղաքական կողմնորոշումներով, նաեւ թեպետ մենք ասում ենք հասարակական կազմակերպությունները չպետք է զբաղվեն որևէ քաղաքականությամբ եւ որևէ երևի թե այնքան իրենց ոլորտում միայն քաղաքականություն մշակելով եւ առաջարկելով, բայց մենք հետ հեղափոխական շրջանում ականատես եղանք բազմաթիվ հասարակական կազմակերպությունների, որոնք որ նաեւ նորերը ստեղծվեցին, որպեսզի նախկին իշխանությունների այդ բլոկները սպասարկեն եւ այդ քաղաքական ուժերը հիմնվում էին հիմնականում այդ հասարակական կազմակերպությունների, այնտեղ նաեւ ինչպես եւ լրատվամիջոցների, ես բազմիցս ասել եմ, որ լրատվական դաշտներ եւ առհասարակ մասնավոր լրատվամիջոցների ճնշող մեծամասնությունը բևեռացված է եւ սպասարկում է քաղաքական շահեր ավելի շատ, քան հանրային շահ։ Եվ այս առումով իհարկե շատ բարդ է ասել, թե հա, եւ բնականաբար եղան եւ կան հասարակական կազմակերպություններ, որոնք որ ոգևորված ընդունեցին հեղափոխությունը, բայց այս պահին բավականին մեծ է հիասթափությունը այդ ամենից եւ նրանք նույնպես կոշտ քննադատողների շարքում են, թեպետ գիտեք ինչ ժամանակ կար, երբ այդ տիպի հասարակական կազմակերպությունները երբ քննադատում էին, այն ճամբարից էլ էին ասում, այ տեսեք, վերցնում էին, ասենք թե մեր կոշտ հայտարարությունը տանում էին Եվրամիության ներկայացում, ասում են, ես էլ հո մենք չենք ասում, տեսեք, իրանք են ասում, եւ այդ ժամանակ երևի թե իմաստ էր ունենում ասելու, եւ որ երբ որ մենք քննադատում ենք, դա չի նշանակում, որ դուք պետք է ոգևորվեք այդքան, այն ինչ որ դուք եք արել, դրա մասին արդեն երևի ավելորդ է խոսալ, արդեն դուք արդեն իշխանություն չեք, փառք Աստծո, դուք գնացեք ձեր գործով զբաղվեք եւ փորձեք նորից իշխանություն դառնալ, բայց մենք իսկապես բազմաթիվ եւ շատ խիստ պահանջներ ունենք ներկայացրած, որոնք որ ամեններին էլ միշտ չէ, որ տեղ են հասնում, կամ եթե տեղ են հասնում, մեկը իրենք իրենց կաշվից չեն ուզում դուրս գալ, այդուհանդերձ մենք տեսնում ենք, օրինակ նույն զանգվածային լրատվամիջոցներին վերաբերող կամ տեղեկատվության ազատությանը նաև վերաբերող օրենսդրական նախաձեռնություններում ինչ ռեգրեսիվ շղթա է գնում, եւ մենք չենք կարող անտարբեր այդպես մնալ ու ասել տեսնել, թե բանա, թե այս իշխանությունը ինչպես է պատկերացնում։ Օրինակ, ես չհիշատակեցի, բայց հիմա ուզում եմ հիշատակել, որ 2016 թվականին դեր Սերժ Սարգսյանի օրոք ընդունվեց գնումների մասին օրենքը, որով պետության առաջին 3 դեմքերի ներկայացական ծախսերը դասվեցին պետական գաղտնիքի շարքին։ Եվ 18 թվի հունիսից, թե հուլիսից արդեն, մենք օրենքի նախագիծը տարանք, ասցին գիտեք ինչ կա, վերցրեք եւ փող ցույց տվեք, որ դուք հեղափոխական եք, որ դուք չեք թաքցնելու այդ 3 դեմքերի, չի կարելի կոռուպցիայի դեմ պայքարել առանց առաջին 3 դեմքերի։ Իսկ եթե դու դասում ես դա պետական գաղտնիքի շարքին, դա մեծ կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Եվ մինչև հիմա չի փոխվել դա, եւ ես եզրակացություն եմ անում, որ այդ մոտեցումը շատ հարմար է նաեւ այս իշխանությանը, եւ նրանք չեն էլ պատրաստվում այսպես բացել, կամ մեկ-մեկ ասում են, ախար հենա վարչապետը ինչ որ միտեղ որ գնում է ծախսերի մասին, ինչ որ բաներ են հրապարակվում, նյութեր են հրապարակվում, ասում ոնց, ուրեմն դուք պետական գաղտնիքի մասին օրենքը խախտում եք եւ հրապարակում եք, ուրեմն երկուսից մեկը, կամ օրենքը փոխեք եւ հրապարակեք, կամ եթե չեք փոխում, դե պահեք գաղտնիք, մենք էլ միշտ դες քննադատենք։ Հիմա այդպես գնաց, բացի այդ, նաև զանգվածային լրատվության մասին օրենքում ռեգրեսիվ մոտեցումներ կային, 1000 ու մի այդպիսի հարցեր կային, եւ մենք
ուղղակի ստիպված ենք էլ ավելի ինտենսիվ գնալ բանակցությունների եւ պարլամենտում եւ գործադիր իշխանությունում, որ կանգնեցնենք այդ ռեգրեսիվ գործընթացը եւ մենք ձեռք բերեցինք պայմանավորվածություն եւ դա հուշագրով ամրագրեցինք, որ առանց մեզ հետ քննարկելու որևէ գաղափար կամ որևէ օրինագիծ այս ոլորտին վերաբերող մեկ առաջ տանի։ Եկան, ստորագրեցին, պայմանավորվեցինք, գործընթաց գնում է իհարկե, կոնցեպցիա է պատրաստում, որի հիմնական սկզբունքների հիման վրա պետք է նոր օրենքներ մշակվեն, բայց շատ հաճախ խախտվում է նաև, մենք ամենևին էլ տեղյակ չենք եղել, որ տեղեկատվության ազատության մասին այդ անհեթեթ լրացումն փոփոխությունն է կատարվել, առհասարակ տեղյակ չենք եղել, պարլամենտը արդեն առաջին ընթերցման ընդունեց, նոր ու պետական գաղտնիքի մասին օրենքը պետական գաղտնիքի պես էլ այսպես գաղտնի գնաց ընդունվեց եւ անցավ։ Այնպես որ հասնում է թե չէ, դա շատ հարաբերական հասկացություն է եւ այդ հարցին պատասխաններից պետք է իհարկե հաշվի առնենք եւ ընդհանուր կոնտեքստը, մեր քաղաքական, հասարակական քաղաքական կոնտեքստը եւ նաեւ իշխանությունների պատրաստակամությունը, արդյոք նրանք ուզում են, որպեսզի քաղաքացիական հասարակության առաջարկները, քննադատությունը եւ այլը լսեն եւ ականջալուր լինեն։ Տիկին Կարապետյանց, նաեւ հարցին պատասխանելիս հիշեցնեմ ուղղակի Վրաստանի դեպքը, շարժումը ժողովրդական, հասարակությունը հասավ ամեն դեպքում նրան, որ օրինագիծը հետ կանչվեց, որպես այսպես հարցի լրացում, արդյոք եթե նույնը տեղի ունենար Հայաստանում, այդ նույն հասարակությունը կարող էր ազդեցություն ունենալ։ Իրականում հին տենց խոսքար չէ, շրջանառվում էր, ասում է, թղթով ամեն ինչ նորմալ է, մեզ մոտ իշխանությունների համար թղթով ամեն ինչ նորմալ է, եթե նայեք, թե ինչքան համագործակցության հուշագրեր ունեն կնքած, ինչքան ինչ-որ նախարարություններին կից խմբեր ունեն ստեղծած տարբեր տեսակի հարցերի շուրջ, ինչքան են գնում բանա այդ Երևանի շրջակա, Հայաստանի տարբեր այսպես հանգստավայրեր, ինչ-որ բաներ քննարկումներ անելու, ասում է, վերջը, արդյունք կա, չկա իրականում։ Այս նորից վերադառնալով են տրամաբանությանը, որ արտաքին գեղեցիկ փաթեթավորումը կարողանում են ապահովել, ու արտաքին դիտողի համար, այդ թվում տարբեր կառույցների ներկայացուցիչների համար, միջազգային կառույցների համար, իրենց համար հասկանալի չեն այդ ներքին խնդիրները, հա, երբ որ դու տարբեր կառույցների ներկայացուցիչների հետ խոսում ես, իրենք մտածում ու տեսնում են իրենց տրամաբանությունից, իրենց աշխարհայացքից, իրենց միջավայրից, ու իրենք չեն պատկերացնում, որ կան բազմաթիվ գործողություններ, որոնք ընդամենը գեղեցիկ փաթեթավորում են ու վերջ։ Կկարողանանք մենք արդյոք դիմադրել, եթե այդպիսի բան ստեղծվի, ես մեծ մտավախություն ունեմ կկարողանանք կազմակերպել, թե չէ, որովհետև իսկապես պառակտումը շատ մեծ է, որովհետև իսկապես քաղաքասարակության այն ամենաակտիվ դեմքերը, ովքեր որ ժամանակին նախորդ հանցավոր ռեժիմին ոչ թե քննադատում էին, ասես բմբլահան էին անում, հայտնի են պատերով ծեփել, ասֆալտին փռել էին իրականացնում, այսօր մի տեսակ ոնց որ, գիտեք, հարմարվել են, գուցե, չգիտեմ, ինչ-որ հարաբերություններ ունեն, գուցե ինչ-որ հետաքրքրություններ ունեն, բայց կարողանում են մի այլ տեսակի ջատագովել ու փառաբանել այս գործող իշխանությունների, իրենց բոլոր գործողությունները փորձում են այսպես ծածկել, չտեսնելու տալ, ավելին ասեմ, առանձին դեպքերում գործող իշխանությունը շատ լավ տարբերակակթ է։ Իրենց համագրող քաղաքասարակության ներկայացուցիչներին ներգրավում է ինչ-որ պրոցեսների մեջ, հետո որ միջազգային հանրությունից էլ հարցնում են, բա քաղաքասարակությունը որ, ասում է, հեսա։ Այս 4-5 հոգին, որոնք իսկապես ժամանակին եղել են շատ տենց հեղինակավոր, կարկառուն, անվրդով պայքարողներից թիմից են եղել, հիմա այնպիսի ջատագովությամբ են պաշտպանում գործող իշխանություններին, որ մեկ-մեկ ապշում ես, մտածում ես, լավ, այս մարդիկ, լավ, ի՞նչ պիտի առաջարկած լինեն այս մարդուն, որ ինքը իր անցած ճանապարհ, իր ապրած կյանքը, իր փողոցում կերած ծեծը, իր հետապնդումները մոռանա ու գա այս աստիճանի իշխանություններին, ոչ թե պետության, այլ կոնկրետ իշխանությունների նվիրվածություն ու սենց բան էլի, ոնց են ասում, այդ հարմար բառ, եթերային, ինչ ասեմ, այդ իր երթումը տա, որ նվիրված անելու գործող իշխանություններ, դա շատ վտանգավոր է, ես վախենում եմ, որ այդ ամենակարկառուն դեմքերի մեջ կարող են լինել մարդիկ, ովքեր կան ու մեզ կհամոզեն, որ պրինցիպի այդ ինագենտը շատ նորմալ օրենք է, եկեք մենք էլ համաձայնվենք, որպիսի կարողանանք պայքարել, չգիտեմ, այսինչ տեղերից եկող բաներին, իրականության մեջ, տեսեք, հանրությանը հայտնի բոլոր
իրավապաշտպան կամ քաղաքացիական ներկայացուցիչներ այդ ՀԿ-ներ կոչվող կառույցները մենք բոլորս հաշվետու ենք պետությանը։ Չեմ գիտեք մեզ ոնց են նայում։ Ամեն անգամ երբ որ ինչ-որ դոնորից գումար են նստում, նույն դոնորից, նույն ծրագրի շրջանակներում քեզ գումար են նստում, ինձ երեք մի 5 անգամ բանկից զանգ են տվել, ասում են՝ մի հատ եք ուղարկեք պայմանագիրը, մի հատ, այսինքն մեզ բանկից սկսած հարկայինով, չգիտեմ, մնացած բոլոր կառույցներ, ԱԱՑ-ն ներառյալ, մեզ սենց մանրադիտակիտակ հետևում են։ Խնդիրը մեր մեջ, եւ մենք հաշվետու ենք։ Շատերի կայքերում դրված են այդ ինֆորմացիան, թե մենք որտեղից ենք ֆինանսավորում, ինչ չափով, ինչ ծրագրեր ենք, մենք պարտավոր ենք։ Մենք պարտավոր ենք նաեւ պատասխանել, եթե մեզ հարցում լինի, մենք չենք կարա պետական մարմինների նման, ասենք պետական գաղտնիքա ձեզ չենք հայտնում։ Ցանկացած նամակ, որը ստացանք, տվյալներ ուզեցին ֆոնդերի, գումարների չափերի, ծրագրերի, այդ գոնե վերնագրերի ծրագրերի հետ կապված, մենք պարտավոր ենք դա ներկայացնել։ Բայց դրան զուգահեռ, հա, նոր հիշատակվեցին նորաստեղծ այսպես ՀԿ կոչվողները, որոնց ֆինանսավորման աղբյուրները մեղմ ասած հեչ հասկանալի չեն։ Որտեղ երբ որ մենք գնում ենք ինչ-որ երկիր, օրինակ չի, ՀԿ-ի վեաժողովի ինչ-որ բաներին մասնակցելու, մենք մնում ենք, ասենք, Ջ կլասի հյուրանոցներում, որովհետև մեր դոնորը այդքան փող ունի, այս մարդիկ գնում են տենց 5 աստղանի հյուրանոցներում են մնում քաղաքասարակության, ես չեմ տեսել 5 աստղանի հյուրանոցներում մնացող քաղաքասարակության ներկայացուցիչ։ Մենք միշտ եղել ենք տենց համեստ, որովհետև մեր հնարավորություններն ա միշտ եղել համեստ։ Կներեքին էս մարդիկ լավ չտեսնել մի կողմը, տեսնել մյուս կողմը, չտեսնել այդ չհայտարարագրվող գումարները, չհայտարարագրվող ծախսերը, հա, այդ մարդիկ, որոնք իրականացնում են, այդ մի կողմը չտեսնել ու թիրախավորել նրանք, ովքեր այսպես թե այնպես հասկանալով, որ իրենց գործնեությունը այսպես խոցելի է, մասնավորապես, օրինակ ես մեր կազմակերպությունում առաջորդանից ասել եմ, ժորդ, միակ բանը, որից մեզ կարող են նեղություն տալ, դա ֆինանսական խնդիրն է։ Եթե մեզ ուզեցան այսքան խոսալու համար, այսքան հաստատ ուզենան այսքան խոսալու համար ինչ-որ մի նեղություն տան, դա լինելու է ֆինանսական ինչ-որ խնդիր։ Խնդրում եմ, կոպեկ առ կոպեկ, ոնց էր ասում, լումա առ լումա, ձուկիկ առ ձուկիկ, այս բոլորը հաշվարկեք այնպես, որ մենք լինենք տոտալ անխոցելի, որևէ խնդիր մենք չունենանք ֆինանսական մասով։ Հետևաբար ես վստահ եմ, որ իմ բոլոր այն գործընկերները, ովքեր հանրային դաշտում են, ովքեր տեսանել են, հենց այդպես էլ աշխատում են, որովհետև դու չես, դու խոցելի ես, դու ֆանտաստիկ խոցելի ես պետության իշխանությունների համար։ Այնպես որ սխալ տեղ են ման գալիս, էլի, ու դիմադրությունն էլ, այո, պնդում եմ, որ մենք մեծ խնդիր կարող ունենանք, դժվարություն ունենանք։ Թեպետ ես հույս ունեմ նաև մեր երիտասարդների վրա, որովհետև բազմաթիվ աշխատանքներ են տանում, այդ թվում նաև ռեգիոններում, հա, միայն Երևանում չէ, երիտասարդների հետ աշխատանքի կարևորության, մարդու իրավունքների ժողովրդավարության, այս բոլոր մեխանիզմները աշխատացնելու համար շատ-շատերը աշխատանք են տանում, մեծ ծավալի աշխատանք են տանում, ու ես տեսնում եմ, թե մենք էլ ենք բնականաբար այդ ոլորտում աշխատում, ես տեսնում եմ, թե ինչքան լավն են մեր երեխեք, ինչքան ողջամիտ ու ադեկվատ են մեր երեխեքը, հետևաբար ես իմ միակ հույսը երիտասարդություն նա, ոչ թե արդեն ոնց որ թե մի քիչ լճացած քաղաքասարակությունը թողնորեն ինձ իմ գործընկերները։ Նախ ես պետք է ասեմ, որ այն ու ամենայնիվ ցավով պետք է ես արձանագրեմ, որ վրաց քաղաքացիական հասարակությունը շատ ավելի կազմակերպված է եւ շատ ավելի այսպես մարտունակ։ Եվ մի գուցե պատճառն այն է, որ այնտեղ կարողանում են մարդկանց հավախմբել ինչ-որ մի ճիշտ գաղափարի շուրջ։ Եվ նրանք, ովքեր որ կարող են ինչ-որ ֆինանսական այլ հետաքրություններ ունենալ, արդեն ռիսկ չեն անում այդ ուժեղ մասայի դեմ դուրս գալ։ Եվ այնտեղ հարցեր են լուծվել այսպիսի շարժումներով, որ ցավոք մեզանում դա չի լուծվում։ Ասենք, այնտեղ լսում էին, որ Ռուստավի երկու հեռուստաընկերությունում հարկային տեսչությունը անօրինական ստուգումներ է անցկացնում, հերթականը չէ, ինչ-որ տարօրինակ բաներ է անում, Թբիլիսիի ամբողջ կենտրոնը դիցված էր ժողովրդով, որտեղ Ռուստավի երկուսը այդքան հարգված ընդդիմադիր այսպես հայացքների տեր հեռուստաընկերություններ և շատ հեղինակավոր։ Եվ բազմաթիվ կարելի այդպիսի օրինակներ բերել։ Տեսեք, օրինակ 2002 թվականին, երբ եթերազրկվեց ԱՄԵԿ պլյուսը, պես մոտել տեղ ունեցան այդպիսի ուրեմն հավաքներ, բայց դրանից փորձում էին օգտվել քաղաքական ուժերը,
փորձում էին քաղաքական դիվիդենդներ ստանալ եւ այլն եւ մեծ հաշվով այդ շարժումը, եթե այդպես կարելի է կոչել, մարեց հենց այդ պատճառով։ Այնտեղ ես շատ մոտ մի ընկեր ունեմ Թբիլիսիում, գործընկեր, որը որ հեռուստացույցի մոտ հետևել էր ամբողջ գործընթացին եւ Facebook-ում ռոպեն մեկ մի գրառում էր կատարում, թե բա այս ինչ ընդդիմությունը մի հիմարություն է դուրս տալիս, այս իշխանությունը այս ինչ հիմարություններով է ուզում պատասխանել եւ այն եւ այն, բայց իրականում այդ հիմարությունները գնում էին լուսանցք եւ հիմնականում մնում էր այդ պայքարը, որ չի կարելի ինո ագենտների մասին օրենք ունենալ, դա խայտարակություն է ժողովրդական հասարակության համար։ Եվ արդյոք մեզանում կստացվի, ես կարծում չի ստացվի նաև այն պատճառով, որ ի տարբերություն Ռուսաստանի մեզ մոտ պուտինամետ, ռուսամետ, այն խոպանչի եւ այլն եւ այլն բավականին մեծ մասա է կազմում, եւ ասենք երբ Ռուսաստանի ագրեսիան ընդդեմ Ուկրաինայի գնաց, բավականին շատերը այսպես հրճվանքով խոսում էին Պուտինի մասին, մուժիկա, տղա է, ասենք բաները անում եւ այլն, տեսակ իհարկե ինչ կարող է տղա եւ ինչ է կատարում, ուկրաինացիները ոչ պակաս տղերք են եւ կարողանում են դիմադրել, բայց այնուամենայնիվ շատ տարօրինակ է այդ այլամետ լինելը եւ այլ պետության մոտեցումները այդ թվում նաեւ օրենսդրություն ընդօրինակելը։ Ես ավելին քան համոզված եմ, եթե այս իշխանությունը չլիներ նախորդներից մեկը, մեզանում շատ մոտ էին այդ տիպի օրենք ընդունելու, եւ ասեմ, որ երկրորդ նախագահն էլ իր նախընտրական հանդիպումների ժամանակ բացեի բաց ասեց, որ պետք է մի հատ տեսնենք այս դրսից ֆինանսավորողները ինչ են անում, եւ կիրառել այն մոտեցումը, ինչը որ Ռուսաստանում է կատարվում։ Ընդ որում Ռուսաստանի նախորդ դեսպանն էլ բացեի բաց ասում էր, որ խորհուրդ էր հորդորում էր հայաստանյան իշխանություններին ՀԿ-ների նկատմամբ վարվել այնպես, ինչպես դա արվում է Ռուսաստանը։ Այնպես որ մեզ համար Ռուսաստանի օրինակը առհասարակ, ես կասեմ գրեթե բոլոր ոլորտներում, պետք է ոչ թե հակադրվելու, այլ չընդունելու դիրքորոշում առաջացնել, որովհետև նույն խոսքի ազատության տեսանկյունից բոլոր թերություններով հանդերձ, նույն մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից բոլոր թերություններով հանդերձ, մեկա մենք շատ ավելի առաջ ենք, քան Ռուսաստանը, եւ պետք չէ նայել այդ կողմը, այնքան ժամանակ պետք չէ նայել, մինչեւ որ Ռուսաստանը ինքը չզգա, որ պետք է հրապուրիչ դառնա հետ խորհրդային պետությունների համար, որ իր հետ ուզենան սերտ համագործակցել, բայց ոչ ի վնաս անկախությանը եւ պետականությանը եւ այլն։ Մի բան, որը որ իհարկե դուրս չի գալիս Ռուսաստանին, որտեղ ծնվել է մի փոքրիկ Իվան Գրոզնի, որը որ ուզում է հենց այդ կայսրության նախքին բոլոր սահմանները վերականգնել։ Ամբողջ խնդիրը այդ, ես մենակ չեմ ուզում ասել ռուսամետությունը, ինչ որ ամետությունն է, պետք է մտածես քո պետության շահերի մասին, դու եթե օրենքի երկիր ես, օրենքի գերակայություն կա, որ կազմակերպությանը, որ կասկածում ես ինչ որ մի սխալ արարքների մեջ, ստուգիր նույն հարկային մարմիններով, ստուգիր մի հատ տես, բայց այդքան որ Ռուսաստանը շահարկում է ինո ագենտ, թող մի հատ մեր կազմակերպությունների մեջ մի տար գտնեն, որը որ մեր պետականության դեմ լինի, մեր ազգի դեմ լինի, մեր երկրի դեմ լինի, մի տար փոքր թող գտնեն, եւ երկրորդ օրը կարելի է փակել այդ կազմակերպությունը։ Ես մի բան ավելացնեմ, հա, հանգարց գործող իշխանությունը չոգևորվի նրանից, որ մենք ասում ենք, որ մենք դժվարություն ենք տեսնում դիմադրության մեջ, հասկացանք դժվարություն ենք տեսնում, բայց այն, որ ոնց են ասում, հա, անվերջ պայքարի բան մղումը լինելու է, հանգարց չմտածեմ, որ ինչ-որ դիմադրության չեն հանդիպելու, հաստատ հանդիպելու են դիմադրության, լուրջ դիմադրության, գուցե ավելի փոքր ուժերով, քան պատկերացնում ենք մենք, բայց այդ ուժերը այն
կարծեր, այն ուժեղ, այն թրծված, այն դժվարություններով անցած, գաղափարական միտք ունեցող ուժերն են հաստատ, որոնք թույլ չեն տա, որպեսզի այդ պրոցեսը ստեղ իրականացվի։ Դրա հակառակ կողմը բերվում էր Վրաստանում այդ անցկացվելիք և Ռուսաստանում արդեն գործող օրենքի հակառակ կողմը, որ իբր այդպիսի օրենք կա նաև ԱՄՆ-ում։ Դրա ախր հասկանում եք, երբ որ դու ունես դատական համակարգ, որը կարող է երկրի նախագահի, նորընտիր նախագահի որոշումը բեկանի ու ասի սա չի անցնելու Տրամփի հայտնի որոշումը, առաջին իսկ որոշումը դատավորներից մեկը կասեցրեց ու ասեց, ես ինչ ես անում, դու երևի խառնել ես, դու այդքան հնարավորություն չունես, երբ որ մենք կունենանք այտենց դատական համակարգ, ինչ օրենք ուզում են թող անցկացնել, բայց մենք չունենք այդ դատական համակարգը, եւ զուգահեռաբար մոտակա տասնամյակում չէ։ Եթե սենց շարունակենք, եւ ամենակարևորը, մենք չունենք դակտրինա, հասկանում եք, մենք չգիտենք, թե ուր ենք գնում բոլորս, հետեւաբար այդ տրամբանցյան մեջ ցանկացած գործողություն, որը որ ես իրականացնեմ ու կհամարեմ ժողովրդավարական եւ պետության համար բարիք, ինչ որ մի չինովնիկ կամ ինչ որ մի դատավոր, ինչ որ մի տեղ նստած կարող է համարի, որ դա պետության դեմ ուղված հանցագործություն էր, օրինակ, ամենավառ օրինակը Սաշիկ Սուլթանյանի գործն էր, երբ որ մարդը իր ազգային փոքրամասնությունների հետ կապված խնդիրների մասին բարձրաձայնել էր, ազգային անվտանգություն ինչ-խելոք բան չէին քթանելու, բացի քրական գործ հարուցելուց ու հետապնդում իրականացնելուց, լավ, ամեն ինչը չափուս սահման ունի, այս պայմաններում, երբ որ մենք ունենք այն մարմինները, որոնք պիտի իրականացեն արդարադատություն ընդհանուր առմամբ, ընդհանուր շղթայի մեջ, այսպիսի օրենք Հայաստանում չի անցնելու, եւ հանգարց գործող իշխանությունները չփորձեն, մի բան եմ ասեմ, հիմիջայլոց այս օրենքը առաջի անգամ Վրաստան չեն բերել, առաջի անգամ այս հարցը քննարկման դրվեց մոտապես մի տարի, տարի ու կես, գուցե մի քիչ ավել առաջ, երբ որ ազգային ժողովում, եթե չեմ սխալվում, մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի նախաձեռնությամբ հրավիրվել էին քաղաք հասարակության ներկայացուցիչներ ինչ-որ քննարկումների, եւ հայտնվեցին ինչ-որ երիտասարդ այնց ակնհայտորեն նախկին իշխանությունների մեծ համակիշ, որտեղ խոսքից այդպես էր հասկացվում ամենայն դեպս, որը տենց բանով, լոզունգներով, Լենին պապի տենց ձեռքի շարժումներով, լոզունգներով առաջարկում էր կամ պահանջում էր, որպեսզի այդ ինագենտի մասին օրենքը բան լինի, հա, շրջանառության մեջ դրվի, ընդունվի, չգիտեմ ինչի որոշեցին, որ չեն արձագանքելու կամ չեն շարունակելու այդ պրոցեսը, բայց ինչ-որ մի բան ամեն դեպքում զսպեց։ Ու նորից պիտի ասեմ, հույս չունենակ, չոգևորվեք, չոգեշնչվեք, դիմադրություն լինելու է։ Ճիշտ ասածին շատ դուր եկավ Տիկին Կարապետյանցի չոգևորվեք հանկարծ կոչը, եւ իսկապես թեպետ ռուսամետ ուժեր կամ ինչ-որամետ ուժեր մեզանում բավականին շատ կան, բայց այդ ինվագենտի դեմ պայքարը, եթե հանկարծ մտքերի ծայրով անցնի, որ կամ ռուսների մտքի ծայրով անցնի, կամ տեղական իշխանությունը ուզենա հաճայանալ ռուսներին, ես ասում եմ, որ ես ինքս փողոցային պայքարի կողմնակից չլինելով և այլն, ես ուղղակի ոչ միայն ինքս դուրս կգամ, այլ մեծ աշխատանք կտանեմ, որպեսզի տապալեմ այդ մտածումը։ Շատ լավ, եւ եթե ամփոփ ենք քննարկումը, դուք նշեցիք բազմաթիվ խնդիրներ, որոնք ազդեցություն են ունենում, այդուհանդերձ, եթե այսպես ամփոփիչ գնահատական տանք ժողովրդավարությունը արդյոք նահանջում է Հայաստանում, եւ Freedom House-ի օրինակ հաջորդ զեկույցը, հա, զեկույցում ինչպիսի գնահատական մենք կունենանք, եւ ի հավելումը նաեւ հիշեցնեմ, որ երկար ժամանակ է մենք չունենք նաեւ մարդու իրավունքների պաշտպան, ցանկանայի նաեւ այս հարցը, հա, դիտարկենք, սա ինչի արդյունք է, արդյոք իսկապես օրինակ ուզում եմ նշել, Գրիգոր Մինասյանը օրեր առաջ հայտարարել է, որ կարծեք թե ֆիլտրներով են իրականացնում, խոշորացույցի տակ են փորձում պահել, դրանով է պայմանավորված ընտրության դժվարությունը, ինչպես կմեկնաբանեք, որպես ամփոփում նա թիմը, այո, դե ինքն էլ թիմի անդամ է, հետևաբար շատ տենց բան չի, իրականում ես կարծում եմ, որ չեն կարողանում գտնել այդ կարևորագույն բացառիկ պաշտոնին համարժեք անձնավորություն, որը նաև
այսպես հավատարմություն կհայտնի գործող իշխանությունները, որտեղ այլ պարագայում Հայաստանում թե նախկինում թե հիմա չեն նշանակում պաշտոնի։ Որևէ մեկին, ով քիչ թե շատ կարող է դիմադրություն ցույց տալ գործող իշխանություններին, հնարավորություն չեն տա նշանակվել որևիցե պաշտոնում, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանի, որը ունի բավականին մեծ լծակներ, հնարավորություններ, չեմ ասի, որ այնպես բացառիկ, բայց ամեն դեպքում որպես կոնստիտուցիոն, սահմանադրական ինստիտուտ ինքը ունի հնարավորություն եւ իր ձայնը բացառիկ է այդ իմաստով։ Չգիտեմ, ում կնշանակեն, ամեն դեպքում սպասենք, որտեղ տևական ժամանակ ամենք չունենք մարդու իրավունքների պաշտպան, իսկ մեր պայմաններում, կիսաս այսպես ժողովրդավարական պայմաններում ինքը բավականին վտանգավոր եւ խնդրահարույց է։ Թե պետք է ասեմ, որ թիմը աշխատում է։ Ես պարբերաբար ինչ որ խնդիրներ առումով զանգ եմ տալի, թիմը դեռ իներցիայով աշխատում է, այնպես որ իրանց շնորհակալություն թիմին չհանձնվելու համար։ Ինչ զեկույց կունենանք, շատ դժվար է ասել, ու դրա վրա մեծագույն ազդեցություն պիտի ունենա հասարակությունը։ Վրաստանում Թիֆլիսում տեղի ունեցած իրադարձությունները եւս մեկ անգամ եկան ապացուցելու, որ ժողովուրդը դա ուղղակի տենց անորոշ մասա չի, ժողովուրդը որոշիչ է։ Եթե կազմակերպված է, երբ որ ժողովուրդը հաստատ գիտի ինքը ինչ է ուզում ու ունի հստակ պահանջ, որևէ մեկը չի կարող կանգնեցնել այդ ընթացքը, որևէ մեկը։ Լինի Ռուսաստանի ճորտ իշխանություն Վրաստանում, թե լինի, չգիտեմ, զենք ունեցող, ոստիկանական մեծ ուժեր ունեցող, չգիտեմ, զորք բերող, չեն կարող, երբ որ ժողովուրդը փողոցում է ու հստակ ունի իր պահանջները։ Հետևաբար շատ բան կախված է մեր ժողովրդից, մեր հասարակությունից։ 18 թվականից հետո, շատ երկար ժամանակ, հատկապես պատերազմից հետո, ժողովրդին ներարկում են գաղափար, ախ մենք ինչ կարանք անենք։ Մենք այնքան պուճուր, թույլ, նվազ, մեզ ով տեղից վեր կանակարա ճնշի, այս ժողովրդի ինչ, դե որ դուս եկաք փողոց, ինչ եկա, չկա տենց բան։ Ժողովրդական ուժից ավել ուժ չկա, դեռ աշխարհը չի մտածել։ Հետևաբար այն պահից, երբ որ հասարակությանը հասկանալի կլինի, յուրաքանչյուր մարդուն հասկանալի կլինի, լավ ինքը ինչ ա ուզում, լավ ինքը ինչ երկրում ա ուզում ապրի, ուզում ապրի դիկտատորական երկրներում, որտեղ քո երեխեն լայք դնելու համար տանելու են քրեական պատասխանության ենթարկեն, դու ուզում ես ապրես մի երկրում, որտեղ օլիգարխները կունենան, կապրեն ծոփ ու շվայտ կյանքով, կգնան իրանց երեխեքը կսովորեն արտասահմանում, իսկ քո երեխուն կստիպեն, որ դու տանես, ստիպած ես լինելու տանել դպրոցներ, որոնց զրո բան ունեն, հա, կրթական զրո ծրագրեր ունեն, շենքային որակն, շենքային պայմանները, որակը շատ ցածր է, որտեղ դասատուն շատ ցածր է վարձատրվում, որտեղ դու փողոց չես կարա դուրս գաս պլակատիկով կանգնես, անգամ դատարկ թղթով չես կարա կանգնես, որովհետև քեզ ծեծելով, ջարդելով տանելու են քրեական գործ, դու կետ ապագան եք ուզում։ Ես առաջարկում եմ, այդ ապագան եք ուզում, գնացեք Ռուսաստանում ապրեք, ժողովուրդ, այնտեղ հաստատ տենց է, գնացեք Բելարուսում ապրեք։ Ես հույս ունեմ, որ նաև Բելարուսիայի ժողովուրդը, Ռուսաստանի ժողովուրդը վերջապես կազատագրվի, որովհետև ունենալ այդպիսի ղեկավարներ, ունենալ այդպիսի իշխանություն, դա դժբախտություն է ժողովրդի համար։ Դա առաջընթացը սպանելու, նորմալ ապրելու որևէ հնարավորություն ունենալու, ուղղակի, չգիտեմ, մահաբեր է այդպիսի իշխանություն ունենալը։ Եվ մի բան էլ ասեմ, գործող իշխանությունների իր քայլերով ցավալիորեն սկսում է ինչ-որ հարցերում կրկնօրինակել, ինչ-որ մեթոդներ կիրառել, որոնք այսպես դիկտատուրայի հոտ ա գալի այդ ամեն ինչից, բայց վատ լուր ունեմ, գոնե մի հոգի հաստատ կա, որը թույլ չի տալու, որ Հայաստանը վերադառնա դիկտատորական ռեժիմներին, կլինի հին հանցավոր ռեժիմը, թե նոր այդպես իշխանության համը բերանները մնացած խմբեր ու խմբակներ լինեն։ Ես ինչի եմ շատ կարևորում Վրաստանի իրադարձությունները, նախ եւ առաջ իր դրական օրինակով։ Ես կարծում եմ, որ այն ինչ որ լավ է, մենք պետք է ընդօրինակենք եւ տեսնենք, թե ինչպես կարելի է իսկապես համախմբվել եւ հարցեր լուծել, կարևորագույն հարցեր լուծել։ Ինչա վրացիները Ռուսաստանում արտագնահ աշխատողներ չունեն, ինչքան ասեք։ Բայց այնտեղ իրենց հեղափոխության շնորհիվ ինչ որ կերպ ստացվեց մարդկանց ժողովրդի մտածելակերպը այլ ուղղությամբ տանել եւ ապացուցել, հաստատել այդ մտածելակերպում, որ գիտեք, այս անկախությունը, այն ամենայնական պետականությունը քաղցր բան է, ոչ թե մենք պետք է մանգանք, թե ում կներեք նվագի տակ պարենք, այլ մենք մեր նվագը պետք է ստեղծենք, կամ մեր նվագին
տուրք տանք։ Եվ այս առումով իհարկե պետք է մենք կարողանանք այնուամենայնիվ եւ հասարակական կազմակերպությունները եւ քաղաքական ուժերը եւ չգիտեմ լրատվամիջոցները կարողանան ամեն ինչը որպես խնդիր դնել իրենց առաջ եւ լուծել։ Միջդեռ ինչա այս պարակտվածությունը գնալով ավելանում եւ հիմա բոլորը գիտեն այս սա որ ճամբարից է, սա այն մյուս ճամբարից է կամ իրենց պատկերացումներով են բաժանում, ասում են, ահա, եթե ուրեմն միշտ քացու տակ չի գցում իշխանություններին, ուրեմն ինքը կարող է եւ իշխանան մետ։ Ավելին ոչ, բայց մյուս կողմից էլ երբ որ դու ունես իշխանություն, որը որ փորձում է դիմադրել այդ ճնշմանը, իհարկե Հայաստանում էլ իրենց դեսպանատան միջոցով Ռուսաստանը այդ պարտադրանքները կամ այդ ցանկությունները առաջ է քաշում, առայժմ դիմադրությունը երևում է, բայց եթե այդ դիմադրությունը թուլանա, կրկնում եմ, ժողովուրդը ինքը պետք է հասկանա, որ սա պետականության համար շատ վտանգավոր գործընթաց կլինի, այնպես որ ոչ մի ագենտություն մեզանում պետք է չաշխատի։ Եվ վերջում ուղղակի անդրադառնալով Freedom House-ի ապագա գնահատականին կամ զեկույցին, իհարկե ամեն ինչ կախված կլինի, թե ինչ զարգացումներ մեզանում տեղի կունենան, բայց միշտ ես կարծում եմ, որ մենք ճիշտ կլինի, որ առողջ դժգոհություն ունենանք եղածով, որովհետև երբ որ սկսում ես բավարարվել, կարող ենք այսօր խոսքի ազատության վիճակով էլ ասել, բա տեսեք, շատերը ասում են, չէ, մի բան էլ շատ է այդ ազատությունը, էլ չեն ասում, որ խոսքի ազատությունը դա ամենաթողություն չի, սանձարձակություն չի, ճիշտ հակառակը, դա պատասխանատու խոսքն է, դա պրոֆեսիոնալ խոսքն է եւ այլն։ Հիմա այդտեղ նայած ինչ զարգացումներ մեզանում կգնան, բայց ամեն դեպքում իհարկե ես պետք է ընդգծեմ, որ Freedom House-ի զեկույցները ի տարբերություն մի քանի այլ կազմակերպությունների շատ ավելի օբյեկտիվ են, ուրեմն արտացոլում իրականությունը, թե նախկինում, թե հիմա, եւ մենք ուղղակի կհետևենք դրան։ Հատկապես ինձ համար նաեւ ուրախալի էր, որ իրենց զեկույցում իրենք հղում էին կատարել նաեւ մեր տվյալների վրա եւ մեր այդ թվերը էին օգտագործել։ Ինչևէ, ես կարծում եմ, որ իմաստ ունի, որպեսզի մենք միշտ ուշադրության կենտրոնում պահենք նաեւ միջազգային կազմակերպությունների գնահատականները, դրանք հայացք են կողքից, և ամեն դեպքում թույլ են տալիս ավելի խորը ուսումնասիրել բաց թողումները և փորձել լուծել դրանք։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ։ Հիշեցնեմ, Մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում Հայաստանում ժողովրդավարությունը նահանջում է Freedom House-ը հրապարակել ազատությունն աշխարհում տարեկան զեկույցը թեմայով։ Մեր բանախոսներն էին Աշոտ Մելիքյանը, խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ, և Նինա Կարապետյանցը, Հելսինկյան ասոցիացիա իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ։ Շնորհակալ եմ, հաջողություն։